այն ինչ տեղի է ունեցել Հայաստանում, այդպիսի փորձ չկա, որ մենք իմանանք, բանաձևեր չկան։ Այսօր աշխարհում գոյություն ունեցող բոլոր համակարգերի ձևավորման համար կան գիտահետազոտական, մանրամասն նկարագրված գրքեր, տեսություններ եւ այլն։ Այն ինչ մենք կարել ենք դուրս է եղել բոլոր տեսություններից, բոլոր, այդ թվում խոստովանենք մեր ընկալումներից, եւ այն ինչ մենք հիմա անում ենք դուրս է բոլոր ընկալումներից, այն ինչ մենք անում ենք դա դուրս է բոլոր ստանդարտներից, եւ սա է մեր հիմնական առաքելությունը, եւ սա է որ Հայաստանի Հանրապետությունը եւ հայ ժողովրդին առանձնահատուկ է դարձնում երկիր մոլորակի վրա։ Այնպես որ որևէ մեկը չմտածի, թե ինքը ունի բավարար փորձ այն երկիր, այն նոր Հայաստանը, որը մենք պետք է ստեղծենք, ստեղծելու, որովհետև այդ նոր Հայաստանը երբեք չի եղել։ Չի եղել նաև նոր Շոտլանդիայի տեսքով կամ նոր Նորվեգիայի կամ Դանիայի կամ Բրիտանիայի, սա այն ինչ որ մենք ուզում ենք անել։ Այն ինչ որ մենք արդեն արել ենք, եզակի է, ունիկալ եւ աշխարհում սրա փորձը չկա։ Որևէ մեկը չի կարող մեզ ասել, որ այ պետք է հաջորդ քայլը է սա, հաջորդ քայլը է սա, ճանապարհային քարտեզ է սա։ Սա մի process է, որի մեջով մենք պետք է անցնենք։ Մենք առաջամարտիկ ենք այս իմաստով, եւ մենք չպետք է վախենանք առաջամարտիկ լինել, որտեղ դա, կարծում եմ, մեծացնում է, բարձրացնում է մեր ժողովրդի եւ մեր պետության հեղինակությունը ամբողջ աշխարհում։ Այնպես որ սիրելի հայրենակիցներ, ձեր բոլոր մեսիջները ընկալված են, ձեր բոլոր քննադատությունները ընդունված են, եւ այո, ես ողջունում եմ քաղաքացիական հասարակության այն ներկայացուցիչներին, այն լրատվամիջոցներին, ովքեր խոշորացույցի տակ են առնում բոլոր պաշտոնյաների կյանքը, կենսագրությունը, ունեցվածքը, եկամուտները։ Մենք երբեք ճշմարտությունից չենք վախենալու։ Մենք միշտ համագործակցելու ենք բոլոր նրանց հետ, ովքեր պայքարում են հանուն ճշմարտության։ Անկախ նրանից, այդ ճշմարտությունը մեզ համար դրական կլինի, թե բացասական։